միանգամից երկու ֆուտբոլիստներ դիմավորեցին նրան։ Աջ եզրում է հայտնվել Վիրջիլ Պինսոնը։ Անցնում են մրցակցի խաղացողներին Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները Էդգար Գրիգորյան, Գրիգորյան, Ամոս Նոնդի եւ Էլդեր Ֆերեյրան դուրս բերեց գնդակը խաղադաշտից։ Մրցակցի տուգանային հրապարակում անչափ վտանգավոր է Նուբիսին ու իր ունակությունների հաշվին շատ գոլեր է խփել այս մրցաշրջանում։ Կարեն Մուրադյան, Արմեն Համբարձումյան, Նուբիսին սպասում է փոխանցման, Հարությունյան, Հովհաննես Հարությունյան։ Կրկին Դանիլո Կուչերն էր Արարատ Արմենիայի դարպասապահ, իսկ ահա դրանից առաջ նախորդ անգամ խաղաժամանակ ստացել էր հենց Արարատ Արմենիայի դեմ, Նոայի դեմ մրցավեճում, հիմա Նուբիսին է գնդակով եւ նրա հարվածից հետո Լոշադնին հեռացրեց գնդակը, նա կարող է շարունակել հանդիպումը։ Գուդմունդուր Թորարինսոն, Ֆերեյրա, Թորարինսոն բարձրից փոխանցում, տուգանային հրապարակի կենտրոն, գոլ! Սերգեյ Մուրադյան 1-0։ Շնորհավորում ենք իհարկե Սպերցյանին այդ հաջողության համար։ Հիմա գրոհում է Նոան եւ կարող էր երկրորդ գոլը խփել Դանիլո Կուչերը։ Ամոս Նոնդի, Հովհաննես Հարությունյան, բայց գնդակը Հարությունյանը շրջանցեց երկու մրցակիցների։ Գրիգորյան, Շաղոյան։ Շաղոյան հեռվից է հարվածում Շաղոյանը եւ Պլոշադնին երկրորդ փորձից կարողացավ ֆիքսել գնդակը։ Ուժեղ հարված առաջ։ Նուբիսի։ Արմեն Համբարձումյան։ Ստացավ գնդակը Շաղոյանը, Շաղոյան մտավ տուգանային հրապարակ։ Եվ գնդակը բաժին է հասնում Ալեքսեյ Պլոշադնի։ Հրաշալի նորություն է իհարկե հայկական ֆուտբոլի համար, Էդուարդ Սպերցյանը վերջապես կարողացավ դառնալ Ռուսաստանի չեմպիոն։ Իսկ հիմա Վիրջիլ Պինսոնը շրջանցում է մրցակցի դուրից։ Մեկ հանդիպում ավարտվել է, Ուրարտուն 4-2 հաշվով առավելության է հասել։ Արարատի հետ պայքարում Հովհաննես Համբարձումյանն է զգուշացվել դեղին քարտով, Հարությունյան փակվեց հարվածի ճանապարհը, փոխվեց նաև մարզիչը, եկավ Ռուի Մոտան, մրցունակ կազմ հավաքեց ու սկսեց հաղթարշավը արդեն կոնֆերանսիաների լիգայից։ Հարությունյան եւ փրկում է դրությունը Ալեքսեյ Պլոշադնին։ Խլում են գնդակը Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները։ Հեռվից հարված եւ Կուչերը մեղմեց հարվածի ուժգնությունը, հետո էլ Խուլիո Բուենոյից գնդակը։ Փոխանցում առաջ։ Շահում են գնդակը Արարատ Արմենիայի խաղացողները։ Տենտոն Ենե մտավ տուգանային հրապարակ, Տենտոնը։ Տենտոն Ենե վտանգավոր է։ Հեռացրին գնդակը Նոայի պաշտպանները։ Ալվին 88-րդ րոպեին հայտնվեց դաշտում։ Դրանից առաջ Գանձասարի դեմ հանդիպմաններ մասնակցել 27-րդ տուրի Մարիուս Նուբիսի եւ շեղ է հարվածում Նուբիսին, կար անդրադարձ։ Եվ կրկին Արարատ Արմենիայի ֆուտբոլիստներն են գնդակով՝ Կարեն Մուրադյան, Տենտոն Ենե։ Տենտոն անցավ մեկ ֆուտբոլիստի, չկար կանոնների խախտում ըստ մրցավարի, այստեղ եւս ամեն ինչ մաքուր էր։ Գնում են գրոհելու Նոայի ֆուտբոլիստները, այստեղ նույնպես չկար խախտումը, Արմեն Համբարձումյան։ Եվ որսաց Գորմանվելյան։ Ներփոխանցումը Մատեուս Սայաս։ Մնաց գնդակով Այասը։ Մատեուս Սայաս դարպասածողն է փրկումը Արարատ Արմենիային։ Արմեն Համբարձումյան, փոխանցում Տենտոնին։ Մոտենում է տուգանային հրապարակին, Տենտոն Ենե, Համբարձումյանը եւս եկավ, Տենտոնը որոշում է հարվածել եւ մրցակցի պաշտպանից գնդակը դուրս եկավ խաղադաշտից։ Բարձրից փոխանցում տուգանային հրապարակ, հեռացված է գնդակը։ Վիրջիլ Պինսոն, վտանգավոր է Մովսեսյան, Սերգեյ Մուրադյան։ Որտեղ է գնդակը։ Հայտնվել է Դանիլո Կուչերի գրկում։ Ուղղակի գնդակ են գլորում Նովայի ֆուտբոլիստները եւ կորցնում են գնդակը Մեթիու Գբոմադու, Գբոմադու։ Լոշադնին փրկեց դրությունը։ Կարող էր կրճատել։ Խաղերում 32 միավոր է վաստակել, սա նույնպես լավագույն ցուցանիշն է։ Հիմա հետևենք այս գրոյին Վիրջիլ Պինսոն։ Պինսոն ուղարկում է գնդակը Այասին, Մատեուս Այաս! Այաս! Եւ փրկում է Խուլիո Բուենոն։